կարելի է։ Ուզում եմ իմանալ Մարքանովը իրականության համապատասխանը Նիկոլ Փաշինյանի այն պնդումը, թե Ստեփանոս Շտաբի պետը քաղաքական հայտարարություն է անում ձեր եւ Հայաստանի Հանրապետական Ուսուցչության դրդման։ Համապատասխանում է ուղիղ այնքանով, որքանով իրականությունը համապատասխանում են կապիտուլանտի հայտարարությունները այն մասին, թե որքան կառուցողական է Ալիևը, որ Շուշին ադրբեջանական քաղաք է, որի Իսկենդերը պայթում է 10%-ով, եւ այն մասին, որ Իսկենդերը 80-ականների զենք է։ Կարծում եմ, ամենայն հավանականությամբ նոր ներկայացում է պատրաստվում, համբերենք, տեսնենք։ Իսկ մնացած հարցերին, երբ որ ներկայացումը դիտենք, կամ ընթացքում, կամ վերջում կպատասխանեմ։ Շնորհակալ եմ։ Մեկ հարցի եմ, պարոն նախագահ, նշվում է, որ հեռախոսազրույց է ունեցել ձեզ հետ։ Մոտակա ժամանակներում մենք պատասխանենք բոլոր հարցերին։